Թողմերտեր Իսուս Քրիստոսի անունը փառավորվի, սիրելի Աստծո ժողովուրդ, որ մեզ կրկին ու կրկին տարբեր տարածներից հավաքեց այսքան սուրբեր ու սրբուհիներ, որ իրա տաճարի մեջ սրբությամբ և անարատությամբ իրա տաճարի այս նոր տաճարի բաստման ծառայությանը մասնակից լինենք։ Ամեն։ Փառք Տիրոջ, ինչպես ասեցի, տեսեք, տարբեր տարածներից հոգիներ են եկել, քույրեր, եղբայրներ։ Տարբեր տարածներից են եկել, բայց տարբեր տարածներում գործողը նույն Սուրբ Հոգին է, որ տաշել է, նույն աքուկապը, նույն պարկեշտ աքուստը, նույն գլխաշորը, նույն չքսվելը, հունքերը չհանելը, վերջը, չէ՞։ Պարկեշտությունը տեսնում եք, որ տարբեր տարածներից հավաքվել ենք, բայց տարբեր տարածներում էլ գործել է մեր մեջ բնակվող նույն Սուրբ Հոգի Աստվածը։ Օնլայն կծառայենք, տարբեր տարածներում տարին մեկ կամ երկու ամիս մեկ կայցելենք, բայց եթե բոլորը սովորում են անարատ Աստվածաշնչով, առաջի Հովանու 2-րդ գլուխ 20-27-ում գրված է. «Այն օծությունը ձեզի Սուրբ գրքով ոնց կսովրեցնի, անոր մեջ հավատարիմ մնացեք»։ Վերջ, Սուրբ Հոգին նույնն է, Աստվածաշունչը նույնն է, չի կարա հոգին ուրիշ ձև տաշվի։ Եթե իրեն հասուն հոգի է համարում, և այդ տաճարի Սուրբ անոտն է իրեն համարում, ինքը պիտի նման լինի սրբուհիներին և եղբայրներն էլ սուրբերին։ Ամեն։ Չկա ուրիշ ձև, որտև նույն Սուրբ Հոգին պիտի տաշի նույն Աստվածաշնչի իրոք խոսքի դանակներով։ Ամեն։ Չի կարա մեկի վրա այդ դանակը պտտվի, մյուսին չպտտվի։ Եթե Սուրբ Հոգին է, նույն ձևի է տաշում։ Այդպես էլ թե սարկավագները, թե հովիվները, թե եպիսկոպոսները պիտի լինեն մեկ շունչ, մեկ հոգի, մի մտազմունք, որտև չի կարա սարկավագը նույն ճանապարհով անցնի ու նույն գաղափարը չունենա։ Չի կարա նույն ճանապարհով անցնի նույն հոգիով լեսվի և նույն պարգևները չունենա։ Չկա տես բան, որ ընդ է գիրտն ասում է, ոչ բոլորը կունենան այդ պարգևները, այո, ոչ բոլոր հասակի հոգիները, բայց ոչ բոլոր երեսները, բոլոր երեսները կունենան նույն պարգևները, որտև աշտանակը, եթե նայեք, հաղորդակից էին, միաձույլ ոսկի, միանման հաղորդակից անոտ, և նրանց մեջ լսվում էր նույն յուղը, ինչը որ մեջտեղի գլխավոր անոթի մեջ էր, եպիսկոպոսի խորհրդապատկերը, որի վրա ձուլված էին երեք մի կոմից, երեք մյուս կոմից ամբողջական 6 ճյուղեր։ Ամեն։ Նրանք ունեն նույն զորությունը, նույն օծությունը, նույն արտաքին ու ներքին սուրբ կերպարանք։ ամեն։ Եվ նրանց բոլորների երեսը փայլում էր այդ ճրագակալի լույսը, խորհրդանիշն է, որը դրված էր հենց երկրորդ մասում, սրբարանում, թե բակ, սրբարան և սրբության սրբարան։ Դրված էր սրբարանում, որ հինը հանած, երկրորդ օծությունը ստացած քահանայի երեսը, Հովվի երեսը պիտի փայլի և այդ աշտանակի նման լույս պիտի տա այս խավար աշխարհին։ Ամեն իրական փայլ, ինչ ուներ Մովսեսը և Ստեփանոսը և Իսուս Քրիստոսը այլակերպության լեռան վրա։ Ամեն։ Այլ կերպարանք։ Մնացեք դուք Երուսաղեմում, մինչև վերի զորությունով կզգեստավորվեք։ Այ հիմա եկանք Երուսաղեմի թեման։ Այս տաճարը դառնալու է հիմնական Երուսաղեմ, որտեղ կարող է սուրբերը օրերով, ամիսներով հավաքվեն, աղոթեն, կարդան, փառավորեն, մինչև հագնեն Քրիստոսին։ ամեն։ Քանի գերեզման չդրվես, հարություն չես առնի։ Այսա դառնում է մեր գերեզմանոցը։ ամեն։ Վերածն ընդիվայրը, որ ես ունեցել եմ այդպիսի երկու թաղման օրեր, ամեն տարին մի անգամ ճգնարանում, բայց տևելա մեկ ամիս, 24 օր, բայց իրականից թաղումս լման իկատար չի ածվե, բայց ստե պտի իկատար ածվի, և իրականից վերի զորությունով պիտի զգեստավորվենք ու գնանք ամբողջ աշխարհը հրաշքներ, բժշկություններ կատարելով այս անարատ, ամբից անարատ, մարդուն անարատ սրբություն փոխանցող ու հագցրող ավետարանը պատգամենք և ավետարանենք։ Ամեն, շատ ավետարանիշներ կան, շատ քարոզիշներ կան, բայց ինչ են քարոզում, ո՞րն են քարոզում, շեղվածը թե անարատը։ Առաջի դարի սուրբ զորավոր հրաշագործ հավատքը մարդկանց մեջ բերողը, թե ազատ մեղքը մարդկանց մեջ բերողը։ Դուք քննեք, սիրելի քույրեր, եղբայրներ, որ ավետարանի քարոզիչին եք լսում, աշխարհիկ ավետարանի, ծռմռված ավետարանի, թե Պողոսի քարոզած սուրբ և անարատ ավետարանի։ ամեն։ Այն ժամանակ էլ կար տարբեր
ավետարան քարոզողներ եւ այն ժամանակ էլ կար տարբեր քրիստոսներ, մեկը ճշմարիտ էր եւ մյուսը կեղծ, ավելի ճիշտ մյուսները կեղծ, թող Տերը փառավորվի։ Ուրեմն այս տաճարի բացման իրականից պաշտամունքը իրոք անունը դրել ենք, տաճարի նավակատիքի պաշտամունք։ Եական էս բացումը չէ, տաճարը արդեն բացվել էր օրեր առաջ, աղոտ, երբ փառավանություն, պաշտամունք, բայց որ դա էլ է Սուրբ գրային, եւ սա առիթա, որ օքիները գան ու ճանաչեն այդ տաճարը, որ երբ որ պետ լինի ելնեն կեղծ բանակից, կրոնից կամ աշխարից մեկուսացած գան, ըստե հանգստանան, զորանան, լեսվեն, օծվեն, ուտուն գնան, սա է էականը, թե չէ մենք կարանք բնության գրկում էլ պաշտամունք անենք, մենք կարանք անասնագոմում էլ պաշտամունք անենք, մեզի էականը վայրը չէ, էականը մեկուսացած տեղ լինենք աշխարհից կտրված, ամեն, որ աշխարհը չկարողանա ներթափանցի այս եկեղեցին, Տերը փառավորվի։ Ուրեմն տաճարի նավակատիքի պաշտամունքը, հիմքը աստվածաշնչից վերցել ենք, երրորդ թագավորած 8-րդ գլուխ 22-61, ստեղ Սողոմոնը ասում է, թե ինչ պիտի լինի այդ տաճարի ծառայությունը, ինչ աղոտներ պիտի մտնեն այդ տաճար ու կատարված դուրս գան, ամեն, չկա այն ծաղոտք, որ պատասխան չստանա, դե հիմա քննենք սիրելի քույրեր, եղբայրներ, որ դուք տաճար եք գնում, ձեր ամեն աղոտքը պատասխան ստանում ա, հիվանդը բժշկվում ա, տկարը զորանում ա, մեղքի տիղմում թաղված ազատագրվում ա մեղքերից և սուրբ ա դառնում, ուրեմն իրոք ճշմարիտ տաճարա, եթե ոչ ուրեմն կասկածեք, որ գնալով ցարագյար եք դառնում, գնալով մեղքի տիղմում օրորի ավելի եք ընկղմվում, ամեն, և սուրբ հոգու տեղը դևերն են թագավորում այդ տաճարում, տալիս են ցավեր, մեղքեր և փորձություններ, ամեն փորձանքներ։ Եզիկել 33-րդ գլուխ 1-9, տաճարի ամենակարևոր ծառայությունը աղոթքը լսելու պատասխանելուց հետո հանդիմանությունն է, որտեղ բնակվում է Սուրբ Հոգին, չի կարանդե ամենօրյա և ամեն ժամյա հանդիմանություն չլա, ամեն, եթե ոչ այդ տաճարը չի սրբացնի հոգիներին, հապա հոգիները կպղծեն այդ տաճարին, պարզա, ուրեմն Սուրբ Հոգին ասեց կգա ձեր մեջ, առաջինը մեղքը կհանդիմանի, վերջ, եթե տաճարում բնակվում է Սուրբ Հոգին, այդ տաճարում տաշված, այդ տաճարի հոգիով լեսված բոլոր քարոզիչների կյանքում ամեն առաջինը մեղքի հանդիմանությունը կլա, կարբ չլինի երեցա, թեկուզ երեսները Սուրբ Եհովանարատ են, կարբ չունի սարկավագա, կարբ չունի հասարակ հոգիա, բայց ամեն ինչը կարգով առանձին ես հանդիմանում, չի ընդունում խմբակային ես հանդիմանում, բայց եթե հանցանքը խմբակային ա եղե, ուրեմն պետք է խմբակային ճակատին տաս այդ մեղքը, ամեն, որ հաջորդ անգամ չփորձվի այդ մեղքը քարոզել կամ մեղքը մցնել եկեղեցի և տաճարի մնացած գառներն էլ տեսնեն ու վախենան, որ այդպիսի ապստամբություն և անօրինեություն էլ իրենց մեջ չկրկնվի, ամեն, Տերը փառավորվի։ Ուրեմն Եզիկել 33:1-9 հանդիմանությունից է խոսում, մենք շատ ենք խոսել աքարների մասին, մենք շատ ենք խոսել հեղիի պղծված որդիների մասին, եթե հեղին իրա որդիներին հանդիմաներ տաճարից դուրս վռնդեր, օրնակությունն ու շնությունը Իսրայելի մեջ չէր բազմանա, Մատթեոս 5:48, դրանից հետո հանդիմանությունը ուր ա տանում մեզ, կատարյալ սրբության, եթե չհանդիմանենք մեղքը պիտի զարգանա, իսկ եթե հանդիմանում ենք սրբությունն ա զարգանում և մեղքն ա օրորին նվազում, պակասում և դուրս վռնդվում տիրոջ տաճարից, վերջ, ինչն ա ստե աղոթները լսի ու պատասխան տա, հանդիմանությունը գործի ու օրորի սրբությունը կատարելա գործի Աստծո Վախովը, սա է իսկական տաճարի են երեք մեծ սյուներ, ամեն, մնացածը սրանց վրին զուգված զարդարված ճյուղեր են, կարևորը հանդիմանություն, աղոթքը Տերը լսի ու պատասխանի, եթե չի լսում քննի Տերին, չիմար չես պատասխանում, հանդիմանությունը կա, մեղքերի թողությունն էլ ա, բժշկությունը կա, լսեց ու պատասխանեց, և որ օրի սրբությունը կատարելա գործվա Աստծո Վախովը, ոչ թե ստիպում ենք, ապա սիրաշահում ենք, ոչ թե վիճակների վրա տիրում ենք, ինչպես Պետրոսը կսե, հապա հոտին օրինակ ենք ծառայում, քուրս եթե իմ նման տխմարին Աստված փրկեց, փոխեց, իմ կնոջը փոխեց, քեզի հաստատ կփոխի, ամեն, ահա իմ կինը քեզ օրինակ, ահա իմ աղջիկը քեզ օրինակ, ահա ես քո այրին օրինակ, ամեն, բայց որ այսօր հովիվը պղծված,
Հովիկինեն ենց հակնում, վախենում ես նայես դրան, նայիր կինո կնկարես աչքերով, ամենա հզոր սուրպը կգնի մեղքի մեջ, եթե լման կատարյալ սրբության ասաս չի էլի աշխարը իրեն խաչված և իկնել աշխարին, կատարելության ասաց մանուկ էլ կարող առնի, մեծանա ու կատարյալ մեղքը թողի, բայց հնարավորա այդ հակուկապով դևը այնպես հարցափվի այդ եղբոր վրա, որ մի անգամից կործանվի, ամեն ատես դրվագներեն էլ է, բայց հինը անաց Քրիստոս ակաց ամբից անարատ քույրերի եղբայրների վրա, ուզում ա թող քույրիկը կամ եղբայրը տկլոր մանգա, նրա վրա հարցակում չի կարում ունենա, որտև նրա շնացող, նրա կրքոտ անձը վառ է և մոխիրադար է, այդ անձը գարշում և հեռանում է, այս եկեղեցում այդպիսի սուրբեր ու սրբուհիներ տաշվում են, պիտի տաշվեն ու մինչև երկին գնալը այդ գործնատերը անելու, ամեն, որ աշխարը իրենց համար խաչը ելած լինի, իրենք էլ աշխարին, որ մեղ կտենան ու գարշեն, մեղ կտենան ու զզվեն, տկլոր այդ մերկերին տենան, գարշեն, աչքերը փախցնեն ու գնան, ամեն, որտև նրանց միջից սուրբ ոգին ա գարշում, իսկ կրոնավորների միջից դևի ոգին ա ցանկանում. Ուրեմն հաջորդ, առաջի Պետրոս 1:15-16, որ ձեզ կանչող սուրբի պես պիտի սուրբ լինաք, և առաջի Հովանու 2:6. Ուրեմն հասկացեք, որ տաճարում կարևոր բանն աղոտներ, Աստված լսի ու պատասխանի, որտև ասում ա, հնարավոր ա դու քո զավակը քեզանից հաց ուզի քար տասանուր, ձուկ ուզի օդ տասանուր, ոչ, կամ բժշկություն ուզի ցավերը շատ ասնես, չկա տես բան, սիրելի Աստծո ժողովուրդ, եթե դու իրական Աստծո զավակներ եք, եթե իրոք սուրբեր ու սրբուհիներ եք, Աստված ասում ա ամեն օր նրա աչքերը նրանց վրա ա, և նրա ականջը բաց ա իր սուրբ զավակների աղերսանքին, այսօր իմ զավակը ինչ ա խնդրում ինձանից, ամեն, որ տամ ու ինքն էլ ինձ փառավորի, ամեն. Ուրեմն հիմա ընթերցում եմ տաճարի բացման գլուխը, երրորդ թագավորած ու երրորդ գլուխ 22:61 համարները, կկարդամ եսի տեղ-տեղ, սիրելի Աստծո ժողովուրդ, բայց ես ձեզի խորհուրդ կտամ, որ երրորդ թագավորած ու երրորդ գլուխը սկզբից մինչև վերջ ընթերցեք, ամեն, որտև շատ բաներ կա, որ պիտի սովորեք. Եվ Սողոմոնը 22:1. Եվ Սողոմոնը կանգնեց տիրոջ սեղանի առաջին, Իսրայելի բոլոր ժողովքի դիմացը, և իր ձեռքերը տարածեց դեպի երկին, տեսեք, ծնկաչոք աղոթքի ու ձեռքերը վերպարզած աղոթքի հիմքը ստեղել կա, որ տիրոջ տաճարում եղբայրները, անգամ քույրերը, եղբայրներին գրված ա, ձեռքերը, սուրբ ձեռքերը վերպարզած պիտի աղոթք անեն, ինչպես որ զոասեղանի և խունկի սեղանի եղջյուրներն էր դեպի վերպարզած, ամեն. Եվ ասաց, ով Տեր Իսրայելի Աստված, քեզ պես Աստված չկա վերը երկնքում և ցածը երկրի վրա, որ ուխտ և ողորմություն է սպահում քո առաջին բոլոր սրտանց գնացող ծառաներիդ համար, որ պայեցիր ծառայիդ իմ հայր Դավիթի համար այն, որ նրան ասեցիր, որ այլևս, որ նրան ասեցիր, որ ասել էիր քո բերանովը և քո ձեռքովը կատարեցիր ինչպես այսօր, հիմա ով Իսրայելի Տեր Աստված պայիր քո ծառայի իմ հայր Դավիթի համար այնինչ, որ նրա հետ խոսեցիր ասելով, քեզ համար մարդը չի պակասի իմ առաջին Իսրայելի աթոռի վրա նստող, ի վերջո Տերը խոստացավ, և Դավիթի սերնդից իրոք մեկ թագավոր միշտ եղավ, ամեն, մինչև եկավ մեր Տեր Իսուս Քրիստոսը, բայց իրավ, ասում ես հիմա տուն շինեցի քո համար, բայց իրավ Աստված կբնակվե երկրից վրա, տուն կարանք շինենք, ժողովատեղի ա, որտեղ Աստված ա բնակվում, որտեղ Աստծո անունն ա այդ տան վրա, երկինքն ու երկիրը, տիեզերքը Աստծո մեջ են, մենք ինչպիսի բան շինենք երկրի վրա, որ Աստված ոն բնակվի, մենք ենք Աստծո մեջ բնակվում, ամեն, այս տունը Աստծո մեջ ա բնակվում, տիեզերքը, գալակտիկան, բոլորը Աստծո մեջ ա բնակվում, ուրեմն մենք սրանից հետո ոչ թե Աստծո տուն կասենք, սուրբերի ժողովարան, սուրբերի հավաքատեղի, այն տունը, որտեղ Աստծո զորությունն ա բնակվում, ամեն, բայց իրավ Աստված կբնակվե երկրից վրա, ահա երկինքը և երկինքների երկինքը չեն կարող քեզ պարունակել, ուր մնաց այս իմ շինաստունը,
սակայն ով Տեր, իմ Աստված, ներիր քո ծառայի, նայիր քո ծառայի աղոթքին եւ նրա աղերսանքին, որ լսես այս պաղատանքը եւ աղոթքը, որ ծառատ այսօր քո առաջին մատուցանում է քեզ, որ քո աչքերը այս տան վրա բաց լինեն, տեսակ, աչքերը եւ ականջը, գիշեր ու ցերեկ այստեղի վրա, որի համար ասեցիր, թե իմ անունը այնտեղ պիտի լինի, որ լսես այն աղոթքը, որ ծառատ այստեղ աղոթում է, ուրեմն Աստծո ժողովուրդ, Աստծո ականջը, եթե այս տան աղոթքին բաց է ու նրա աչքերը այս տան վրա, այստեղից ինչ երկինք ելա պատասխանա գալու։ Իսկ եթե դու գնում ես մի եկեղեցի, որ հիվանդ ես, աղոթում ես, ավելի ես դիվարվում, աշխարհասեր ես, աղոթում ես, որ սուրբ դառնաս, ավելի կրքոտ եւ աշխարհիկ ես դառնում, այդ եկեղեցում ոչ սուրբեր կան, ոչ սրբույներ, այդ եկեղեցում մեկ մեղքից ազատագրված մարդ չկա, իզուր ես հաճախում այդ եկեղեցին, դու գնալով ավելի կդիվարվես եւ մեղքի կրքերով կլեսվես, ամեն, ներ հակը կկատարվի, որտեղ ոչ թե քեզ սրբացնելու են, այդ եկեղեցում քեզի ավելի այլանդակ կրքերով են լեսնելու, ոչ թե իրանք են լեսնելու, իրանք անձի ուժին ապավինելով կուզեն, որ քեզ մեղքի ձեռս պահեն, դու օրորի ավելի մեղքերի տիղմը կհայտնվես, հասկացակ, իրանք չհասկանալով կանեն ատիկա, ես չեմ ասում գիտակցաբար են անում, ես տեսել եմ, որ մարդիկ ասել են, դու պիտի սուրբ լինես, դու պիտի փոխվես, դու պիտի չբարկանաս, ասել եմ ոնց, չգիտեմ, գնա ապաշխարի կիմանաս, բա ուր է այդ ապաշխարածը, որ ինձ պիտի ճանապարհ ցույց տա, ինչպես Հիսուս Քրիստոսը եկավ առաքյալներին ցույց տվեց, այ հասուն հովիվը հետ ճանապարհ անցած ու գնացած է, անգիր արածա, որ խաչմերուկում, որ հոգուն ինչ պիտի հանդիպի, ամեն, Տերը փառավորվի։ Հիմա տեսեք, եւ երբ որ մեկը իր ընկեա 33 խոսքից կարդամ, բայց դուք էլի եմ ասում կկարդաք ամբողջը, որտեվ ժամանակը քիչ է, չի հերիքի, որ կետ-կետ բոլորը բացատրեմ, շատ թեմաներ կա։ Հիմա եկա 33 խոսքից, ասում է, թե ինչ աղոթներ պիտի գան այդ եկեղեցի եւ պատասխանը ստանան։ Եթե քո ժողովուրդ Իսրայելը քեզ դեմ մեղանչելու համար իրենց թշնամիների առաջին հաղթվին, ուրեմն եթե դու աղոթում ես, հիվանդը չի բուժվում, թշնամիները հաղթել են քեզ, քննի ի՞նչն է պատճառը, եւ դեպի քեզ դառնան եւ քո անունի փառքի տանը եւ աղոթք անեն եւ աղերսեն դեպի քեզ այս տանը, այն ժամանակ դու լսիր երկինքից եւ ներիր քո Իսրայել ժողովրդի մեղքը եւ ետ դարձրու նրանց այն երկիրը, որ տվել ես նրանց հայրերին։ Կարող է իրականից քեզի մեղքի պատճալով տրիստել կալանավորեն, վտարեն ուրիշ երկիր, ամեն, դու քննա Տեր Աստված, ինչու եմ ես ձախերը կորցրած թռչունի նման տնիստուն տեղափոխվում, միթե սա է քո կամքը, ոչ, դա քո կամքը չէ, կասի իր կամքը չէ, սուրբերը կասեն դա Աստծո կամքը չէ, Աստված քո տուն տեղը քո ձեռքից չի խլի, ժամանակավորապես էլ որ խլի նորին ետ ա տալու, ամեն, և օրդությունները շատ ազդելու է, ինչը որ Պետրոսը դրեց տիրոջ ոտքերի տակ և նորեն առավ, ամեն, իսկ եթե դու հացի կարոտես և տունը տեղը թողած, այս տնից են տուն ես փախչում, դա նզովքի նշան, ամեն, թշնամին հաղթանակած ա քո վրա, թշնամին էլ է գլուխ, դու եղել ես պոչ, նա քեզ պարտքա տալիս, բայց դու չես կարում պարտք տաս, դու հացի կարոտես և նա հացը լցում ա շներին, հեթանոս մարդը, քննի, բա դու իրոք օրտնված ես, օրտության գլուխը ի՞նչ է ասում, որ դու գլուխ կլինես և ոչ թե պոչ, դու նրան փող կտաս ու փող չես առնի, եթե դու տիրոջը լման ծառայես, Սողոմոնից հարուստ կլինես երկրի վրա, բայց այդ հարստությունը քոնը չի ելա, ամեն, բոլորը եկեղեցու ծառայությանը ու եկեղեցու սուրբերի պետք է նոքալուն, ամեն, Տերը փառավորվի։ Ուրեմն, հաջորդ աղոթքը, եթե երկինքը փակվի և անձրև չլինի նրանց քեզ դեմ մեղանչելու համար, իմ հասկանում եք, որ երաշտը մեղքի արդյունք է, և աղոթք անեն այստեղ, և փառ տան քո անունին, և ետ դառնան իրենց մեղքերիցը,
քո նրանց ներելու պատճառով այն ժամանակ դու լսես երկնքումը եւ ներիր քո ծառաների եւ քո ժողովրդի Իսրայելի մեղքը եւ նրանց ուսուցանես իրենց գնալու բարի ճանապարհը եւ անձրև տաս քո երկրի վրա որ տվել ես քո ժողովրդին իբրև ժառանգություն քանի տասնյակ անգամներ որ մենք օղեր ենք ցանել աղոթել ենք կարկուտնա կտրե աղոթել ենք անձրևա եկե աղոթել ենք արևա եղե ժիր վկաներ կարան վկայեն բայց երբ մենք իրականից մեղքեր ենք ունեցել աղոթել ենք չենք աղոթե պատասխան չկա ներհակնա եղե ամեն ասում եմ դու գնում ես մի երկիր որ քո սեփական ձեռքով այգի չես ջրելու ահա օրտնված երկրներ այսպես են լինելու եւ աստծո ջրածը երբեք մարդը չի կարա ջրի ամեն Աստված որ ջրում է, կարա մեկ ամիս խոնավ պահի, բայց մարդի ջրածը 5 օրից հետո չորանում եւ տունկերը թարամում են։ Անգամ շոգ երկրներում հաջորդ օրն է չորանում, ամեն։ Դրա համար սիրելի Աստծո ժողովուրդ, մենք պիտի այնպես անենք, որ իրոք Աստված ջրի մեր այգիներն ու դաշտերը, թե հոգեվորը եւ թե մարմնավորը, ամեն։ Եթե դու հոգեվոր այգին թողում ես չոր ու ծարավ, Աստված էլ քո մարմնավոր այգին երաշտի կվերածի, ամեն, ինչ ցանել ես Աստծո հանդեպ, այն էլ հնձելու ես, Տերը փառավորվի։ Երբ որ երկրի վրա երրորդ աղոթքը, երբ որ երկրի վրա սով լինի, ժանդախտ լինի, տեսեք էլի մեղքի պատճառով, որ դու հացի կարոտ կդառնաս, Դավիթ օծյալ թագավորն ասում է, բացարձակ աշխարհը ման եկա չտեսա արդարը երեսը ձգված, Եվ նրա զավակը հաց մուրացող ամեն օր կվորմի ու փողկուտա եւ անոր սերունդը օրտված ամեն։ Եթե թե երբ երկրի վրա սով լինի, ժանդախ լինի, կամ խորշակահարություն, կամ դալուկ, կամ մարախ, կամ թրթուր, տեսեք պատուածները, կամ նրանց ճշտամիները նրանց տեղ են իրենց դռների երկրումը, կամ որևէ հարված կամ հիվանդություն լինի, մեղքի պատճառով, տեսեք։ Բայց կրկին դրան ողորմելու ճար կա ճշմարիտ եկեղեցում։ Քու հարված կամ հիվանդություն լինի քու բոլոր Իսրայել ժողովրդից որևէ մարդ ինչևից է աղոտ եւ աղերսանք մատուցանելու լինի։ Եվ ամեն մարդ, որ իր սրտի ցավը գիտե, իր ձեռքերը տարած է դեպի այս տունը, ասա ելն եմ գնամ ընդե ողորմություն եմ գտնելու։ Այն ժամանակ դու լսիր երկնքումը, քո բնակվելու տեղումը, Եվ ներիր, եւ կատարիր, եւ տուր այն մարդին իր բոլոր ճանապարհների համեմատ, եւ իր, որ գիտեն, որ գիտես նրա սիրտը, որովհետեւ դու միայն գիտես բոլոր մարդկանց որդիների սրտերը, որպեսզի քեզանից վախենան իրենց կյանքի բոլոր օրերումը այն երկրի վրա, որ տվել ես նրան, մեր հայրերին։ Սիրելի Աստծո ժողովուրդ, տեսակ հիվանդություն, հարված, երաշտություն, անգամ բույսերի եւ կենդանիների հարված, Բոլորը գալիս են մեղքի պատճառով, բայց եթե դու ուղիղես, ելնես ու գաս այս տունը, ու անկեղծ կոտրվես ու բժշկություն կգտնես, քանի անգամանա ելը եղբայրներ քույրեր, որ հակառակվել են իրենց զավակները հարված են կերը, իրենք հարված են կերը, դրա համար հոգևորովի պետք է անձով ոչինչ չանի, ասա քույրս Աստված քո հետ, երբ ծեծ կուտես կվազես խորան, ամեն, այդ մարդը չի հասկանում, Պտի ծեծուտի, որ կուրացած աչքերը բացվի ամեն։ Պտի զավակը զարկվի, ինչպես Հայտության երկրորդ գլխում գրված է, եթե նա չափաշխարի, ես անգամ նրա զավակները կսպանեմ։ Հասկանում եք, որ բոլորը իմանան ես սիրտ ու երիկամուն քննող Աստված եմ, ամեն։ Եվ անգամ եթե օտարականը, սիրելի ժողովուրդ, չորրորդ կետը, Տեսեք, ինչքան աղոտներ, ինչ աղոտք մտնիս է պետք կատարվի։ Հիշեք Հիսուսին ինչ հիվանդ եկա, բժշկություն եղավ, ամեն։ Մեկ հիվանդի Հիսուս անգամ կեղծավորների չասավ թողեք գնացեք, ձեզի չեմ բուժում։ Կեղծավոր 10 բորոտներից մեկն էր անկեղծ։ Մեկ եկա բժշկ, 9 ի 10 եկան բժշկվան, բայց մեկը գնաց շնորհակալություն հայտնելու, ամեն։ Մեկը հետևեց Հիսուսին։ Հիսուսն ասա բաուր են են իննը, չէ որ դուք 10 էիք, նրանք թողին ու թրան, թողին ու փախան, գնացին քահանաներին շնորհակալություն հայտնեն, բայց Հիսուս էր բուժե, քահանաներին բարի ավետիստան և գնանց իրենց լեշի սիրահար գործերին, ամեն, և այդ բորոտությունը հիշեք
կրկին յետագալու։ Ահա բժշկվեց առ գնա ալմեղ չգործես Հովանուհին 14 խոսք, որ էլ դաժան ցավեր չպատեն չես։ Ամեն։ Տերը փառավորվի։ Նաև 8-տարական է Հեթանոս մարդը, որ ինքը, որ քո Իսրայել ժողովրդից չէ, եթե նա գա հերու երկրից քո անունի համար այդ տունը, լսի է, որ ընդե հիվանդ է բուժվում, լսի, որ ընդե մի քո աղոթք է լսում ու պատասխանում, ամեն, ինչպես Հովսեփին ասեց փարավոնը, գիտեմ, որ դու տեսիլքներ ես լսում ու մեկնում, ասա ոչ թե ես, այլ Աստված կտա իմաստության պատասխանը փարավոնին, ամեն, նույն ասեց Դանիելը, ոչ թե ես, հապային հոգին աստվածային, որ իմ մեջ է բնակվում։ Եվ արդեն սովորել էին թե փարավոնները, թե Դանիելի ժամանակվա մարդիկ, ասում էին Դանիելի մեջ բնակվում է աստվածների հոգին, ամեն։ Ինչ եք մտածում եսի ինքնըստ ինչան էր կատարվե, թե Հովսեփի նման ամեն մեկ խոսողի հանդիմանում էր ես չէ, այլ աստված կանի։ Բայց ոնց ես չէ, որ ես իմ փարթի սիրահարեմ, ոնց ես չփառավորվեմ, մեկը սրանք չեն հասկանում հոգևորությունից, ծածուկ տեղը փառավորվիմ գարշելի եսը, այսենց եղբայրներ էլ կան, որ սուրբերի դեմ իրենց չեն փառավորի, բայց ծածուկ տեղում ասո փառքը կգողանան և նզովյալ կդառնան։ 1% մի գողացեք, հիշեք Պողոսը 1% վերագրել էր իր վրա, ասում էր բարին անելու կամքը ունեմ, բայց ի կատար չեմ կարողացեմ։ Ու Փիլիպեցիների ուղերձում ասում է, Աստված է, որ մեր մեջ կկամենա բարին անելու, կամքը կդնի, ուժը, կարողություն ու զորությունը կտա, ամեն։ Դրա համար ես ձեր ոչ մեկից բարիք չեմ ակնկալում, դուք էլ իմ նման անարժանից չակնկալեք, տեսեք ում մեջ Քրիստոսը կա, միայն նա կարա բարին տա ձեզի, ու դու միայն Քրիստոսին պիտի փառավորեք և շնորհակալ լինեք, ամեն։ Ուրեմն եթե Հեթանոս մարդն էլ ելնի գա Տերը իրեն դարձի բերելու համար կամ դատաստանի օրը վկայություն անելու համար, Տերը բժշկելու է, Տեր իր աղոթքի պատասխանը տալու է, անգամ ժողովուրդ մարդիկ գնում է թեն վհուկների մոտ, Սատանան է տալիս սնոտի պատասխաններ, մեր Տերը չի տա իրենց փրկության տապան բերելու համար, բայց դա պետք է փրկության տապան լինի, որ Տերն իր հրաշք ցույց տա, որ մարդիկ ելնեն ու փրկության տապան վազեն։ Եվ 5-րդը, երբ որ քո ժողովուրդը պատերազմի գնա իր թշնամիների վրա, այն ճանապարհովը, որով դու նրանց կուղարկես, եւ նրանք աղոթք անեն քո ընտրած քաղաքի, եւ այս իմ քո անունի համար շինաստան ճանապարհովը, այն ժամանակ լսիր երկնքումը նրանց աղոթքը եւ նրանց ավերսանքը եւ նրանց իրավունքը, ամեն, որտեղ կլնես։ Նեղության օրում ինձի կանչե, ինչ նեղությունա, ողպամ քո թերը հավատ վրեն, մի ասուն ասա Աստված մեծ հոգս ունեմ, ասա այն նզովված հոգս, ես ամենակարող Տեր ունեմ, այսօր կա ասու մեծ ես երևում, վաղը ցնդելու ես Հիսուսի անունով, ամեն։ Հոգսին երբեք մի մծարեք նզովի այդ հոգսը, դու հոգսերի մեջ, են աննուս վիճակի մեջ Աբրահամի նման ան հույս տեղը հույսով հավատա, որ ինչ ան հնարա մարդու համար հնարավոր Աստու համար, ամեն, այն ժամանակ կտեսնես Աստու ամենակարող բազուկը, երկիրը իր լիությունով Տիրոս ծեռնա, երկիրը, լսեք, ինչտեղ կարիք ունի երկիրը, կարա մեկ օրում հագեսնի, ու դու գիտեք ինչի եք նման, ձեր հոգսը ասեմ ինչի անման, սուպերմարկետի տնորինի տղա ես դու կամ թորնիկ, հետո մեզ ասում ես պապի ինձի մի հատ դատարկ ծեթի բանգա կարաստաս, հավատա այսա, որ թափում են ուտիլը, քո հոգսը, քո հոգսը, ինչ հոգս ուզում լինի, ամենակարող հրաշագործ Աստծո համար, որ երկիրը, երկիրը իր լիությունով Աստծո ծեռնա, նման այդ դատարկ բանգային, որ ախենանում էտի սուպերմարկետից դուրս անեն ու թափեն զիբիլը, ամեն, դա ինչքան անմիտ ենք, որ մենք չենք ճանաչումում զավակնենք, երկինք ու երկիր արարողի, ամբողջ աշխարհի հարստությունը իր ձեռքը ունեցողի զավակենք, ու մենք լալում ենք մի հատ հոգսի դեմ, մի տրտնջասա տեղն անում իմ հերը ունի ամեն ինչ, եթե ինձ զրկերա ես արժանի եմ դրան, ամեն,
դուասա եպուզա իմ հերեկարա ամենա թանգանոս մեքենան տանձի, ամենա թանգանաս տունը տա, էլ ուր մնաց մի հատ 1000 դրամ կամ 100 000 դրամ, կարա տա, բայց ասա տեր ինչու չես տալում, ուրեմն տեղն ես անում, կամ մեղքս լույսի հան, գոնե հասկանամ իմ պատժվելու արդյունքը ինչա, որ դու այդքան աշխարհի ամենամեծ բարերարն ու հրաշագործն ու բժշկապետն ես, իմ ցավը չես բուժում, իմ կարիքը չես օգում, եւ ինձ էլ տրից վռնդում ես, պետությունը տունը ձեռքից ստանում, ամեն, ի՞նչն է պատճառը, ես արժանի եմ դրան, այս ժամանակ կտեսնեք ասոր հրաշագործ բազուկը, իսկ փոխանակ ձեր նման կեղտոտների եսը անարգեք, հայ ասում եք ինչ աստված, որ աստված կա ուրա, աստված ամենուր է կա, ողբան վրետ, դու ես մեռած դիակ, աստված միշտ քո կողքին ա եղե, նա ասել ա եթե հայրն ու մայրիր նորած իր մանուկը փողոց շպրտեն, ես իմ զավակին չեմ թողի, եւ նա ասել ա ձեզի դիպչող իմ աչքի բբինա դիպչում, դու պատերազմը ինձ թողեք, եւ ամեն բանում ինձ փառավորեք, եթե դու ճամփետ ուղես եւ աղոտ կանես, աստված երկնքից կլսի ու կպատասխանի, եւ էներեն եկեղեցիում, որտեղ սուրբեր են ծնվում, սրբվածները կատարյալ սուրբեր են դառնում, կատարյալ սուրբերը ամբից անարատ աստծոորդիներ են դառնում, ամեն այդ եկեղեցում, ել, իսկ եթե դու եկեղեցու անդամ ես, բայց մենակ անունով ես քրիստոնյա, դու մեռած եկեղեցու անդամ ես, դու անուն ունես կենդանի, ես գործերով մեռած ես, ել փնտրի նեղու փշոտ ճանապարհի մեջ իրական եկեղեցի գտի, որտեղ հալածվում են, որտեղ չարչարվում են այդ անարգանքի կրակների մեջ սուրբեր ու սրբույներ են դառնում, ահա թե որտեղ կստանաս քո աղոթքի պատասխանը, ամեն, եւ ես հենց վերջինը կարդամ, եւ երբ որ քեզ դեմ մեղան չէ, որովհետեւ մարդ չկա հին ուխտում, անձի ուժով էտես մեկը չի էլ է, որ չմեղան չէ, եւ դու նրանց վրա բարկանաս, եւ նրանց մատնես թշնամիների առաջին, եւ նրանց գերիվարները նրանց գերի տանեն թշնամիների հեռու կամ մոտ երկիրը, եթե զղջան իրենց սրտովը, այն երկրումը ուր որ գերի են տարվել, եւ ետ դառնան դեպի քեզ ու աղերսեն, դու լսիր ու ողորմիր, վերջը ինչ աղոտ, չկել չխորանան կեզ բաների վրա, կարդակ կտեսնեք, չկա այտենց հոգս ու աղոտք, որ գա տիրոջ առաջին ու պատասխան չստանա, ջրված այն օրը, եթե հինը անեք քրիստոս ակնեք, Հովանես 16-ում, այն որ սկում էիք հղի նման, պետի ցնցակ ուրախանաք, երբ քրիստոս ակնելով ուրախանաք, այն օրը ոչ մեկը ինձանից բան չի արցնելու, թեզ բանը կանես թե չի, ապա բերանիցը թելած ամեն ինչը կկատարվի, եւ այն մեռած Ղազարոսի գերեզմանի մոտ կկողնեք, որ արդեն 4 օրվա նեխած ա, ու վստակ ասեք, հայր, ես գիտեմ, որ դու ինձ միշտ լսում ես, բայց ես աղոթում եմ, որ ես քույր ժողովուրդը տեսնեն, որ ես քեզ դիմեցի, դու բժշկեցիր, քեզ դիմեցի, դու մեռելին հարուցանեցիր, որ իմ նման կեղտին չվերագրեն քո փառքը, ամեն, նա կարար Հիսուսը գնար կաղներ գերեզմանի մոտ, ասել Ղազարոս, հլը մի անգամից հարություն առիր, դրա համար, որ դու ձեռը դնես մի անգամից ստվերդ էլ ընկնի Հիսուսը բժշկի իվաններին, անպայման կույրերի աչքերը բանալու համար կաղնի մի հատ Հիսուսի աննով աղոթք առ, ամեն, որ մարդիկ ոչ թե քեզ ապավինեն ու քո բասկին, հապա Տեր Հիսուս Քրիստոսի անվանն ու զորությանը, դրա համար տիրոջ անունն աստե բժշկելու, ինչպես որ Պետրոս առաքյալը հանդիմանեց Փարիսեցիներին, որ այսօր մենք մի տկար մարդու բժշկության համար այսօր մենք կդատվենք, կաղը հիշում եք որ քայլեց, թո բոլորիդ հայտնի լինի այն Հիսուսին, որ դու բռնեցիք ու խաչեցիք եւ աստված հարություն տվավ, այդ Հիսուսի անունը զորացուց եւ նրա ծունկերը ամրացուց սրունքները ելավ եւ Հիսուսի անունով ա բժշկվե, որտեւ ուրիշ մեկով էլ բժշկություն ու փրկություն չկա, աշխարհի տակ երկնքում ու երկրի վրա չկա մեկ ուրիշ անուն, բացի Հիսուս Քրիստոսից, որով մարդիկ կարան բուժվեն ու փրկվեն, ամեն, թող փառավորվի մեր Տերը, ուրեմն այսքան աղոթքի համար, որ խոսեցի, իրոք շատ ա, ինչքան խոսեմ ժամանակը չի երիքի, բայց այսօր աղանդավորական եկեղեցում կարամ ասեմ, գրեթե ոչ մի աղոթքի պատասխան չի ստանում Աստուծ, ոչ մի աղոթքի, սատանան մի քանի սուտը փուչ պատասխաններ ա տալիս, գիտեն թե դի բժշկություն ա կամ հրաշք ա, մի հատ էլ ձեր պատասխանները դրեք համեմատեք, գործ կարակելոց գրքում պատասխանած սուրբերի աղոթքին պատասխանած այդ նշանների հետ, ու կտեսնեք, որ 000-ը
Եգիպտոսի մոգերնել արեցին մի քան իրաշների, ինչը որ արեց Մովսեսն ու Ահարոնը։ Երեք հրաշքից հետո բա ինչ էլ չկարողացան անեին։ Ուրեմն սա խորհուրդն է, որ սիրելի քույրեր, եղբայրներ, մի խատնվեք, եթե ձեր եկեղեցում 1-2 հատ էլ հրաշք կլինի։ Հապա քննեք նրանց ապրած կյանքը Սուրբ Գրային ա։ Բերիայի հրյաների նման ստուգեք Պողոսների քարոզները իրանց ապրած գործերը, ամեն։ Բայց շապից ավել էլ մի քննեք, որ դատողության բամբասանքի մեջ մտնեք։ Պրոստով եկալ եք Սուրբ Գիրքը ու տեսեք կոնկրետ սխալ բան կա իրաց քարոզների մեջ։ Խորհուրդի արդյում դու չես կարա քննես, դու մանուկ ես։ Խորհուրդը թող սպասավորներին եղբայրությանը, ուղիղ համար քարոզիչը ծռում ա, չէ, վերջ անցանք առաջ, այդ քարոզիչի վրա կեղտերման մի արի։ Մենակ թե գրքին հակառակ քարոզ չտա, գրքին հակառակ կյանքով չապրի։ Մեկ էլ արանքում մի օրում չես կարա տեսնես, ամիսներ, տարիներ կտերի, տեսնես այդ իր ընտանիքում այդ քարոզածը ապրում ա, թե չէ, ամեն։ Ոչ թե դիտավորյալ գնա, որ կեղտեր մանգա, սատանան կարա կեղտ ցույց տա, Հիսուսի վրեն էլ ինչ է կեղտեր ցույց տալիս։ Եթե մեծամասամբ քարոզիչի նպատակը քեզի սրբությունից սրբության տանելն ա, քեզի չի կանչում անառակության, գողության, ապա ասում ա փախեկատոնցմե, օրորի սրբությունը կատարելա գործելով կրքերն իլ խաչեք, ուրեմն այդ քարոզիչի հետ շատ մոտիկացի, ու կտեսնես նա այդ կյանքն ապրում ա։ Մոտիկացի, ես ձեզնից շատերին քննում եմ լխաբարեք, տեղյակեք, շատ շատերին, անգամ օգնականներից սկսած մինչև վերջին հոգիները քննում եմ, եւ ուրախ կլնեմ դու էլիս քննեք, ամեն, որտեւ ես ստուգում եմ հոտի եղբայրության ապահով ապահում, եւ ուրախ կլնեմ, եթե ձեր սխալն էլ տեսնում ու հանդիմանում ենք, սիրով ընդունեք, եւ ես շատ ուրախ կլինեմ, որ սիրո հոգիով մոտիկանա մեկը, ինձ ասա, օրինակ Կարեն ախպեր, դու բան ես, դե իմ ալ խոսեցին, ես էլ քարոզի մեջ խոստովանվա, որ իմ ձենը բանցրեր, ու ես թե ուխտեմ արե, որ ես տաճարում շատ ցածր կքարոզեմ, ձենը ցածր լինի, Արմանին կասեմ թո կոմպո բարձրացնի, ամեն, ու եթե նայում եք համհանդարտություն այեք է, չկա տես չփոխվող մարդ, ես այնքան արագ քարոզող եմ եղե, այնքան բարձր եմ խոսե, ու ես մտածում էի, թե անհնարա չկարամ հանդարտ խոսեմ և ցածր խոսեմ, բայց տեսնում եք, որ կարում ենք Հիսուսով, ամեն բան կարող եմ ինձ զորացրող Հիսուս Քրիստոսով։ Համել գիտեք ինչը ստիպեց, ես 5-6 ժողովները, որ վերջում ասում էի տուն մարենան հարցեր տալում, կոկորդս ցավում էր արդեն այդ ղժալով քարոզելուց, ամեն, ուրեմն չասեք չփոխվել չկա, չասեք ես չեմ կարում իմ լեզուն սանձեմ, ուրեմն դժոխք ես գնալու, մարգարեների հոգիներին պիտի հնազանդ լինի մարգարեների լեզուները, ուզեմ կկողնեմ չեմ խոսի, ուզեմ կխոսեմ, ամեն, հոգին պիտի կառավարի մարմնի յուրաքանչյուր օրգան, ամեն, հիշեք Շենուդան ինչ ասում, հոգին պիտի ստրուկ պահի մարմնին Սուրբ Օգու բանտում մինչև սատկի, սկզբից կալանավորում ենք, կծում ենք բանտ, կալանավորը չունի ոչ հաճույք կատարելու հնարավորություն, ոչ ծխելու հնարավորություն, ոչ խմելու, չէ, դեպի կալանավոր պատկերացրեք, ոչ լևի պրավի անելու հնարավորություն, վերջը մեկուսացածա, վերջումը սկսում ենք սրան այնքան սովաս թողել, մինչև սատկում ա մարմնավորապես, ապրում ա հոգևորապես։ Այսօր շատ ազատ եկեղեցիների մեջից Սուրբ Օգին գարշե հեռացել ա, շատ եկեղեցիների անդամներ էլ ոչ թե Սուրբ Օգին ա կալանավոր պահում իրանց Բարաբայեսին, հապա Բարաբան ա իշխում Եսին, արդեն մարե ու շատերից էլ մարե հեռացել ա, ամեն, դրա համար արթնացեք, ուրեմն հաջորդ թեման, որ խոսում եմ Եզիկել 33-ի մասին ա, որ տաճարում ամենաառաջինը պետք է թակավորի սերը եւ հանդիմանությունը, հայտնի հանդիմանությունը ծածուկ սերեն աղեկա, ես քեզ չեմ գովելքի, որ դու առատ տասանորդ ես տալու, մետի քո պարտականությունն, ամեն, հապա դրան հակառակ ճիպոտը ձեռս կպահեմ, եթե խախտում անի այդ շատ ողորմություն արող քույրը եւ եղբայրը, իր գլխին էլ ճիպոտի հարվածները շատ կլինի, ամեն, հայտնի հանդիմանությունը ծածուկ սերին աղեկա, բայց ես տեսել եմ եղբայրներ կրոնի մեջ, որ մի քույրին ու եղբայրը առատ տասանորդ տվող այլ է, ինչ արել են ձեն չի անե, ուրեմն քավլիցի, եւ շատերին էլ ասել եմ, հարավի թագու նման չեք գա, է գլուխս ուտեք, կամ կսրբանաս, կամ դուս կգաս եկեղեցուց, այո, արծաթասիրություն ամենամեծ չարիքն ա, Պողոսն ասում ա,
Եվ սատանան գործում է հարուստ քույրերի եղբայրերի միջոցով, որ հովվին ստրուկ պահի, չի լինի, եթե ծրագիրը ունի որևէ եղբայր կամ քույր, կարա այսօրվանից հրաժարվի։ Ինչքան էլ որ ողորմություն շատ անեք, դու չես կարողը, անում է Տեր Հիսուսը, և ոչ մեկը իմ նման կեղտի համար չեք անում, և ես էլ ոչ մեկի համար մի բան չեմ անում, ամեն, ես անում եմ մեկի համար, որ մեր բոլորին մեկ հոտ մեկ հովիվ դարձրե, և այդ մեկից կստանամ իմ վարձքը, եթե մեկը մտածում է կարեն որդին բան անում, ուրեմն ամենաանմիտ հիմարն եք, ոչինչ չեք ստանալու, ասուց փրկությունն էլ կորցրել եք, խորհուրդ կտամ այսօրվանից ոչինչ չանեք մարդապաշտության և մարդու համար, ամեն, արեք այն տաճարի մեջ բնակվող ասո համար, որ ասաց, քո անունն է հոս բնապվում, ու տեսեք իշխանները, ու տեսեք Դավիթ իշքան զոհաբերություններ բերեց և նվիրեց տաճարին ու տաճարի շինության, ամեն, ասավ Աստված ինչ տվել էր, տվեցի տաճարին, ամեն, Դավիթը հասարակ մի քանի գառների հովիվ էր, եթե Դավիթին 70,000 գառ չտար Տերը, նա չէր կարա 7,000-ը դներով առեր, կամ Սողոմոնը կկարդաք սրա վերջը, կտեսնեք ինչքան զոհաբերություն անում, տաճարը տեղ չկա, հատակներն են սրբացնում, փռում այդ մսերը և ողջակեզի այդ գառները, ամեն, Տերը փառավորվի, հիմա Եզեկիել 33-ը բոլորս կարդացել ենք, շատ քարոզների մեջ լսել ենք, բայց ցավոք սրտի չեմ տեսնում, որ շատ եկեղեցիներ դա կատարած են, ասում են, ով ինչի սա պետք է հանդիմանեմ վատմորդ դառնամ, այսօր շատ քուրերի աչքից ընկնելու համար, ես ասեց կրքոտ քուրերի, որոնց հովիվները նրանց չեն հանդիմանում իրենց հագուստի համար, չեն հանդիմանում իրենց քսվելու պրտվելու համար, և հանցավոր են դառնում, նզով կբերում են և իրենց տան վրա, և այդ քրոջ վրա զաթի կա ու կա, և ամբողջ հոտը մեկաքարի պատճառով նզովքի տակ է մտնում, ամեն, ուշադիր եղեք, Ահարոնի ցեղին, քահանաներին, քահանայապետին, որը եկեղեցու գլխավոր առաջնորդն է Տերովը, անպիտան ծառան, ինչ ասավ, ասավ, համ քո մեղքերի պատիժն ես կրելու Ահարոն, համ խորանի մեղքերի պատիժն ես կրելու, որ տեսար չհանդիմանեցիր, համ էլ ընտանիքիդ մեջ ինչ տեսար չհանդիմանեցիր, պատիժդ ուտես, ուրեմն սիրելի քույրս, եղբայրս, քեզ ինչքան ես սիրեմ իմ փրկությունից, շատ սիրեմ, չես տեսնի, եթե կփորձես ասել մեղք մցնես, որ իմ կինը չունի, ես չունեմ, իմ զավակը չունեմ, չունի, 100% իմացի մի օր քարը գլխիդ եմ տալու, էլա, պրոստը սպասում եմ, հորդորում եմ, խնդրում եմ մեղքը թող, այս 10, 15 կամ 20 կամ 5 քուրերը, որ եկե օր-օրի փոխվել են, ոչ մի դեռ փոխված չի ելե, ուրեմն դու էլ կարաս փոխվես, որտեղ ես կամ տարբեր 8 տարեկան, 6 տարեկանից, 20, 25, 30, 37, 40, վերջը, մինչև ծերունի, եթե այդ բոլորը կարողացել են Տերովը փոխվեն, մեր քուրերը ասում են Եվրոպայում չեն կարա փոխվի, քուրերը կանստե համը կկործնեն, յա, ասո համովաղը ուր որ գնա իր համու հոտը պտի պահի, փոխվողը ստեն էլ ա փոխվում, Եվրոպայում էլ ա փոխվում, համովաղը ստեն էլ ա համովաղ, լոսում էլ ա համովաղ, հոս էլ ա համովաղ, ամեն, լոս կլինի թե հոս, Եվրոպա, Գերմանիա, Ռուսաստան, նա որ ասո վախ ունի, մեղքը ատել կսիրի, ամեն, իսկ այստեղ էլ լինես, եթե ասո վախ չունես, ուզում ես գնա գյուղում, ընես կֆրաս, ընենց ամբարոյություններ կանես, հիմա արդեն բացա այդ սաղ ֆրֆրում է, ընես մարդիկ են ֆրֆրում, լսում ես, շվարում ես, որ առաջ այդպիսի բան, որ անեին, իրականից կշվարեինք, ես չեմ ուզում այդ լղտիությունների մասին խոսանք, որ ափսոս է մեր ժամանակը, բայց լավ էլ գիտեք, ասես լավ գիտեք ինչա կատարում, գյուղում էլ, քաղաքում էլ, այստեղ էլ, Լոս Անջելես էլ, ամեն, ուրեմն տիրոջ խոսքը եղավ Եզեկիելին ասելով, Եզեկիել 33 գլուխ 1-ից 9-ը, մարդի որդի, խոսիր քո ժողովրդի որդկանց հետ և ասիր նրանց, եթե մի երկրի վրա սուր բերեմ, և այն երկրի ժողովուրդը մեկ մարդ ընտրե իր մեջից, նրան իրենց համար դետ չինեն, ամենալեցունը պիտի լինի ժողովուրդ, ամենաիմաստուն, ամենազորավորը, վերջ, ամենագրագետը, կապ չունի հարուստա թե աղքատ էտի, որ կարողանա հոտի մնացածի կարիքները հոգա, ամեն,
Իրանից լեցուն է եկավ, էդի սեփական գահու պաշտոն չի, սիրով նա ժամանակավորապես է նստել, կնստի լեցունը իր տեղը կգրավի, ով աշխատում է նորմալ, ամեն, ըստեղ կապ չունի, վայ Կարենի բարեկամն է, Կարենի մոտիկ նա, թե Կարենի ով, Կարենին բարեկամ չկա, սաղաց Հիսուսով իմ բարեկամներն են, ով լավ Հիսուս իմ բարեկամը, իմ բարեկամն, ամեն, ով Հիսուսին անկեղծ կսիրի, նրա գործի համար իր պարանոցը կդնի, իմ ամենամոտ բարեկամն է, վերջ, կշահի իմ ամենաթանկ վստահություն, ամեն, իսկ ով խարդախ կլնի, փորի փողի փարթի մար կխափի, մի հատ խափելը քեզնից 15 տարի կտանա, որի մեջ կարողանաս լավ հարաբերություն վաստակես, ամեն, ես այդպես խիստ եմ, հատկապես եղբայրներին, հատկապես սյուներին, ովքեր 5 տարի մեջ հավադարիմ ցույց կտան, թե ծառայում են, մի հատ սնոտի զիբիլի համար, մի հատ նեղության մեջ փողը սիրելով կթողեն կթռնեն, Էդ մարդը ոչ թե 5 տարի կորցրեց, այդ 5 տարվանը կորցրեց, որ վստահություն էր ձեր բերել։ Մի հատ էլ 15 տարի պետքա, որ գա, հասնի այն 5 տարվա քիսին, ամեն։ Ատենցա, ձեր չի տալում կարակ դուս գաք։ Ես շատ ուշ եմ մարդկանց վստահում եւ շատ ուշ էլ կորցնում եմ իմ վստահությունը, ամեն։ Ուրեմն եթե մեկը երկրի վրա սուր գալու լինի, Եվ դու մեկին դեդ նշանակես, եւ նա տեսնե այն սուրը գալիս, ուրեմն պետք է նրա աչքերը բաց լինի, չէ՞ որ տեսնի։ Կույրին դնես կտեսնի գայլի գալը։ Չէ, խուլին դնես գլսի, չէ։ Ուրեմն հոգով լեցուն, աչքաբաց եւ ասուն լսող մարդ պիտի լա դետը։ Եվ նա տեսնե սուրը գալիս երկրի վրա եւ փող ընչեսնե եւ ժողովրդին զգուշացնե։ Բայց եթե մեկը փողի ձայնը լսե ու չզգուշանա, Եվ սուրը գա նրա վրա եւ վեր առնե, նրա արյունը նրա գլուխը պիտի լինի, նա լսել է փողի ձայնը ու չզգուշացավ, նրա արյունը իր վրա պիտի լինի, եւ եթե նա զգուշացած լիներ, իր անձը կազատեր, բայց եթե դետը տեսնե սուրը գալիս ու փողը չնչեցնե, եւ ժողովուրդը չզգուշանա, եւ սուրը գա եւ նրանցից մի հոգի վեր առնե, Նա իր անօրինեությունով վեր առնվեցավ, բայց նրա այրունը ես դետի ձեռքից եմ պահանջելու, եթե տեսե ու չի հանդիմանի, ամեն։ Դրա համար ժողովուրդ ջան, ես ձեր պատճառով դժոխք չեմ եթա։ Չեմ եթա, կհանդիմանեմ, չի վերաբերում ես իմ անուկներին, որ խոստի գլխաշորը չկցա, մի հատ ասենք հակառակություն, չէ, մանուկին չի վերաբերում, վերաբերվում է մեր տարեց քուրերին, եղբայրներին։ Ու եթե մի բանը հովիվը թողելա չի խոսում, ոչ մեկ տարօրինակ չնայ, ամեն, ոչ ոք հովվից լեցուն չի, ամեն, այդ պատասխանատվությունը իմ վրա է, ամեն, հոգին կարող է հեքուց հարմար լինի, ես քրոջն ասեմ գլուխաշորդ մի կապի, մենք բան ենք խոսացել, այսօր թո չկապվի, ամեն, բայց այդպես բան չեմ հավատում լինի, եթե կտենաք էլ դուք մենակ ինձ դիմեք, չլինի մեկը գնացել եկեղեցի, Մեկի հետ, ասում մի հատ տատ է լավ, ինչ հու ես է չլվարա, հակ է, դու չես ամաչում խայտարակ, այ քեզի բան, դո քո ինչ գործնա, եթե հովիվը թողելա լավա օրը, դու ով ես, այս ենց անշնորգ վարքագիծը հատկապես քուրերի կամ եղբայրների, հատկապես քուրերն են անում, քե ինչ, տեսեր ես այդ ակուստը, դիմի հովին ասա Կարեն ախպերիս ինչ է իրեք, որ ես քույրիկ է շալվարով գալիս, նախ մենք այդպիսիններին դուրս ենք, զրո դասարանում ենք տաշում, ամեն, նախապատրաստական դասընթացներ, բայց որ կտեսնեք էլ ինչպես առաքյալները տեսան Հիսուսի սամարիացի կնոջ հետ խոսելը, որը ուղիղ մեղք էր, ըստ փարիսեցական ուսմունքի, ձայն չհանեցին, եւ ինչ եղավ, այդ սամարիացի կինը գնաց հարյուրավոր մարդկանց ապաշխարության առիթ դարավ, Իսկ եթե դեռ կռիվան էին առաքյալները, այդ սամարիացի կինն էլ կգայթակղվեր, Հիսուսի քարոզած ավատն էլ կկորեր, պարզա, ուրեմն քո հովիվը, տող նախ քեզնի շատ նախանձախնդիր ա, նախ քեզնի շատ հոգևոր ա, քեզնի շատ հոգու ձայնը լսում ա, ամենու հետ էլ ամենու նման պիտի լինի, որ շատերին շահի, ամեն, եթե նա թույլ ա տվե, եկե նստել ա խորան, ուրեմն խելոք դու տեղդ նստի, պարզա, Ուրեմն դետը նա պատասխանատվություն կրելու, դու զի շատ ես իմ փրկության մասին մտածում, ու ես ես բաները ես լսելով շատ շատերը գայթակղվե ու եկեղեցիներից գնացել են, մարդը նոր եկալը մի քոյի նման հապսում ակ հետնի վրին, դու եկել ես 18 տարեկանի նման ասում ես զենքարու կրակի, չի կարաքու գործը չի, ամեն, Ուրեմն տաճարում ամենակարևորը հանդիմանությունը պիտի լինի, բայց տեղին ու հասումների միջոցով, Որ մի քրոջ հանդիմանությունից վարքից նեղվում է տկարը,
Պոզերը առած թող չբոթի։ Եզիկել 34-ում գրված է, «Տոս պոզերը պիտի կոտրես»։ Ուրեմն զրկի այդ քրոջը բացարձակ հանդիմանելուց, եթե նա սիրո հոգիով չի կարում համոզի այդ տկարին շահի, ամեն, ուրեմն հովիվը կանի էդի։ Ամեքին տրված չէ հանդիմանություն, ամեքին տրված չէ սիրալ իր խոսելա ոչ, ամեքին տրված չէ հոգիներին ճանաչի, ինչ հասակ ունի նոր ըստ հասակի հանդիմանի, ամեն։ Եվ դու մարդի որդի, ես քեզ դետ դրի Իսրայելի տան վրա, եւ դու պիտի իմ բերանից խոսքը լսես, եւ նրանց զգուշացնես իմ կողմանը։ Ես անբարիշտին ասելիս, ով անբարիշտ, դու անպատճառ պիտի մեռնես, եւ եթե դու չխոսես անբարիշտին իր ճանապարից զգուշացնելու համար, այն անբարիշտը կմեռնե իր անօրենության համար, վերջ մեղք գործողը պիտի մեռնի, մեղքի վարձքը մահը, ինչի համար է գործում դա նշանակություն չունի։ Կեղծ եք գործում, անկեղծ եք գործում, մեղքը, մեղք կամ մեղքի վարձել մահը։ Իսկ եթե դու զգուշացնես անբարիշտին իր ճանապարիցը, որ նրանից ետ դառնա, բայց նա ետ չդառնա, նա իր անօրինության համար կմեռնի, բայց դու ազատաց կլաս քո անձամեն։ Հիմա հասկանում եք տաճարում ամենա առաջնային տեղը, աղոթքի պատասխանի հենց խոչընդոտը մեղքը չթողելն է։ Ուրեմն որպիսի ստե բոլոր աղոթները պատասխանը ստանան, դետերը միշտ արդում պիտի լինեն հանդիմանելու։ Երբ գալիս է մի քույր ասում, տկար եմ, նրա հագուստը անբարոյա, նրա հագուստը աշխարհիկա, ասա բայց պիտի լինես քուրս, մեղքի տոբրակ ես, ոնց, եթե նա ատենց հագած է, ուրեմն իրան ներս է լրիվ ապականված է, եթե նա չի ամաչում ատենց հագնելուց, ուրեմն իրան ներս է ամեն լկտիությունը կա, ամեն, հասկանում եք, ու բե անալիզ անենք, հատա ցույց տամ, ու երբ անկեղծանա կկիսվի, որ այո ինքը նպատակով է հագե աշխարհիկ լկտի ձևի։ Կարա շատերը չեն հասկանում, բայց շատերը կիսվելուց ասել են, այո մենք նպատակով ենք հագե, որ մի քանի տղամարդի ավելի շատ գրավեինք մեր հագուստով, վերջ, դե գնացեք ձեր այդ խափող ձևից սթափվեք։ Ուրեմն այդ քրոջը հենց ուղիղ պետք է հանդիմանես քուր ջան, հագուստդ գոնե առաքինի կդարձնես, պայմանով աղոթենք, ամենամեծ գերանից է, ունք են հանած ատո ջանդամը թե հանած չի, բել է այսօր պարկեշտ աստենք սրան, գերանը շպրտենք, չոպերի հարցը կլուծենք, ամեն, աստված ամենամեծ մեղքի համարածեցում հոգուն, ամեն, եւ հենց որ դու գալիս ա քո մոտ, ցույց ա տալում իր մեղքը, դու պարտավոր ես այդ օր ասես այդ մեղքը, եթե գերանը թողեց մեկ ամիս, 10 ամիս հետո էլ կթողի ճյուղերը, ամեն։ Ես դու թողել ես գերանը, ճյուղերի մասին ես խոսում։ Սայա հովական իմաստությունը, հոգին քե այդ ժամանակ ինչ որ կդնի սրտիդ, այդ թեման խոսի։ Տեր ինչ անեմ, ասում ա էս հագուստը մենակ, գոնե հագու կապը ձեր պարկեշ լինի, անգամ մազ ներկելներ չի խանգարի, ինչ անեք ձեզի կանեք, ամեն։ Բայց հագուստը շատ գարշելի է տիրոշ ներկայության մեջ, ուրեմն առաջինը իմացեք, խիստ կհանդիվանվի են քույրիկն ու եղբայրը, որի ամոթալի տեղերը բացած խորան կգա, նախ չի գա, արդեն նորեկների ժողովն առանձին է, քանի նա չառաքինանա, մի հատ դես դրվագ էլա, մի քույրիկ պարկեշ դապած գալիս էր եկեղեցի, մի օր կես ուրի հետ եկավ եկեղեցի, անես կորչեր, որ է շվարը, այդ առաջի օր ինքան երկար էր, որ զարմացա, այս օրն էլ այն էս կարծեր, որը դու զարմացա, հենց նստավ ասի քույրիկ, այդ ինչ հագուստ ես ակե, մեկ էլ սենց արավ, տեսար մամա, ստուգումի կարեն եղբորը, այ քեզի բան, հասկանում եք ինչ տարօրինակ մարդկանց հետ ենք շփվե, ուրեմն դրա համար նորեկների ժողովում քանի այդ քույրիկը չստուգվի, որ նա միշտ վայելու չհագնում, մեծերի հետ խորան չի մտնի, ինչպես դիվահարին չթողեց աստված մտներ հասուն առաքյալների հետ տապան, նավակ գնացեք կարդացեք Մարկոս 5-ը, ծավալը գնա դու քո տուն ու քո ընտանիքին վկայի, թե ինչպես բժշկվեցար, ամեն։ Ուրեմն հանդիմանելու եմ, նեղանակ թե չնեղանակ, տաճարում ամենամեծը սերը պետի թագավորի, սիրուց հետո հանդիմանությունն ա բխում, ծածուկ հայտնի հանդիմանությունը ծածուկ սերից աղեկա, էլավ, եթե մտածում եք ես ձեզի սիրում եմ,
Երբ աշխարհի հակնեք, զարմացեք, թե ինչի ձեզի չեմ հանդիմանում, ամեն։ Եթե տղամարդ իր կնոջը սիրում է, թո լավ զարմանա, երբ ինքը լկտի հագուստով ֆռումա փողոցներում, իր այրը չի հանդիմանում։ Սեր չկա։ Սեր չկա։ Եթե սեր լինի, այրը կնոջը քսկի, կինը այրին քսկի, սիրում է, չէ՞ որ ուշադիր իր ամեն ինչին։ Նստելուն, ուտելուն, որտեղ նա չի ուզում, իմ կինը չի ուզում, որ իմ ուտելու վրեն մեկը բիծ գտնի, ամեն։ Ես չեմ ուզում իր հագուստի վրեն մեկը բիծ գտնի, իրան վատ աչքով նայի, ճիշտ է, սիրում եմ, եւ այդպես սիրում եմ եկեղեցու յուրաքանչյուր քույրերին, եւ չեմ ուզի, որ ձեր հասցեին մեկը վատ կարծիք ունենա, եւ ես ամենասուրբ տաճարի անունը աղավաղվի, ամեն։ Որ մտնա ունենի հասա հետինենա քարոզում ա։ Բայց դրա եկեղեցու քույրերի հագուստը տենաս կվախենաս, որ կինոջը նկարես, քարոզը թողես դրաս նայես, ամեն։ Այդ էս մարդիկ ելնել է։ Դրա համար, սիրելի քույրերի եղբայրներ, ովքեր զրո դասանից փոխել են որպես հասունների խումբ, ամեն ցակեք, որ զմալվեն, ասես նայեն սրբություն կոթի, ամեն։ Ոչ թե սանտիմետրով չափեք ծնկից, ասելա կարին եղբայրը 15.3 մմ պտի բանը լինի երկար։ Հակեք մինչև կոճերը, եթե ձեր խստասրտության համար եմ ասե, 10-ից 15 սանցի, ու բացատրել եմ ինչի համար, որ նստասեղը հանդերսը բան արեք, ստուգեք, կագնած շատ պարկեշտա, ամեն։ Ուրեմն, եթե կարակ երկարացրեք, պարսիկների պես պարկեշտ ակեք, ես ինչի չեմ շոգում ստով, շոգում եմ, բայց ասո վախը, պահումա, որ ես ատենց երանի եմ տալում, որ շուտով փողոցներն էլ տես վրամսում տարի նման, ամեն։ Ընձի տենողը չի ոմաչի, ընձի տենող քույրիկը, որ պճղնավոր պատմության է մախը, չի ոմաչի, որ ոտքերը վերջանում է, լշորերը չի սկսվի, ու տես գալիս է եկեղեցի, այ քեզի բան, ասում ինչ լավ է, այս շորերով մի ժամանակ գնում ենք ծովապ, հիմա մտնում ենք եկեղեցի, եղբայրները խելքի են եկել, խելքի ծնգել են, խելքի չեն եկել, ասում այն ժամանակ սաղին հանդիմանում էին, խիստ էին, հիմա ապաշխարեցին, չապաշխարեցին, պղծվան և շնության ոգիներով լսվան և դուրեկանա դրանք, դե լավ, ես տաճարում, լավ իշեք, մտնողը կհանդիմանվի, նախ չի մտնի, եթե շատ ամպեր պարկեշ լինի, ամեն։ Եվ հաջորդ թեման, սիրելի աստծո ժողովուրդ, որ անգիր արած սրբությունից սրբություն, եթե տաճարում իրականից կա սերն ու հանդիմանությունը, էլ ուրիշ ճանապարհ չկա, կամ Երուսաղեմի անտաշքարը, սարից կգլորենք դեպի ձորը աշխարհ, կամ կկտրենք, կանենք ընտիրքար, կբերենք, կդնենք տաճարի պատի վրա, ամեն, որ նա չգլորի ու քանդի մնացած քարերին, որը իր վրա պտի դրվի, ամեն։ Սուրբ քարը կամրացնի շենքը, խթերով, պոզերով քարը կփլցնի շենքը, հիմա մեզի այդ քարը պետք էր, որ փլցրեց իր վրա դրված 100 քարերին, ասեք, պետք էր, ոչ, հիմար տաճար շինող են սրանք, որս մենք քաննակ և անվորակ, ուրեմն հաջորդ քայլը, տաճարում պիտի լինի սրբությունը թակավորած, և օր-օրի սրբությունը կատարելագործված աստվախով, ամեն։ Ով սուրբա թող էլ ավելի սրբանա, ժողովուրդ, ասում եմ, ձեր մեջ սուրբ կա այդ աղանդավորներին, խնդում են ինչ, այդ ինչ անտիկվար բանի մասին ես խոսում, ով կորա սուրբ լինի, վայ ողբան վրետ, բայց ասում եմ, ձեր մոջ անարակ, գող, ավազակ պոլնի խոտ, գողերը ավազակները կփրկվեն, առանց խաղաղության ու սրբության մեկը տերը չի տեսնի, այնքան են մեղքի մեջ իրանք մանեկ է, որ նրանք չեն հավատում, որ մարդը կարա շնությունը թողի, մարդը կարա գողությունը թողի, նարկոտիկը թողի, ծխելը թողի, բարկությունը թողի, սուտը թողի, ինչ կա, եթե սրանք թողել ես, բամբասելը չես կարա, հանդիմանող ա պետք, որ տաճարը սրբանա, ամեն։ Կամ կթո, այնքան կտամ գլխիդ հանդիմանությունով, կամ տաճարը կթողես, կամ մեղքը կթողես, էլավ, չկա այդ երկրից մեկը պետք ընտրես, գիտես, մտար ճակատիտ ուտելու ես, էլ կմտնես այդ շորերով, չես մտնի, ուրեմն չկա, սիրելի աստծո ժողովուրդ, եթե տաճարում կա հանդիմանություն, հետևից բխումա անարած սրբությունը, ամեն, ոչ թե ձևական ես հանդիմանում, կան քուրերը,
որ դիտավորյալ բաց են ակնում այդ ենց, որ հլը տենան Կարենը կանդիմանա, թե չէ, Կարենի այդ գործիքները օրորի փայլում արխային, օրորի որակի ալադարնում, ենքամ բծերը տատենում, որ պատրաստ է, լիս մեկը թողելուց հետո հաջորդն ա տալու, ամեն, բայց որ դու գերան ունես, քո շուղերին չի կարա կպնի, ուրեմն երկրորդ հիմքը, Հիսուսը, Մաթեոս 5-րդ գլուխ 48-ում ինչ ասավ, Թշնամիներին սիրելուց հետո ասում է ուսի կատարյալ եղեք, կատարյալ ամբից անարատ, ինչպես ձեր երկնային հայրը կատարյալ է երկնքում, ամեն, ժողովուրդ, եթե սա սխալ բան լիներ, Հիսուսը մեզի կպատվիրեր, ուրեմն եթե տաճարի աղոթքը Տերը լսում է, տաճարի հովիվներն ունեն գավազան, որ մեղավորին պատժեն և արդարներին աղոթեն բժշկություն գտնեն, դրանից հետո գբխի տաճարում օրորի սրբությունը կատարելա գործելը, վերջ չկա ուրիշ բան, ստեղ եկած քուրերը տարբեր աղանդից եկել են, ես ասել եմ, եթե դուք դզվեք կբժշկվեք, եթե դուք դզվեք ձեր փափագը Աստված կտա, տվելա թե չէ, տվելա, արելա թե չէ, արելա, դրա համար սիրելի ասո ժողովուրդ, ասո համար ամենակարևոր բանը վերջնական իրան համար սուրբ անարատ դառնալն ամեն, Պողոս ինչ ասավ, նմանվեք ինձի, ինչպես իմ նման մարդասպան Դավիճը նմանվավ Քրիստոսին, եւ առաջի Թեսաղոնիկեցիս առաջի գլուխ 6-ը խոսում էր, գիտեք ինչ ա գրված, ասում ա դուքալ մեզի ու Տիրոջը նմանվեք, հանդգնություն չէր լինի Պողոսի կոմից, որ նա Տիրոջ նման չէր ու ասեր դուք էլ մեզի ու Տիրոջը նմանվեք, նա արդեն Քրիստոս էր, էլ Պողոսը չկար ամեն, ալ ոչ թե ես հապա Քրիստոս, ուրեմն հաջորդ համարը հենց Կորինթացիս 11-ի մեկնա, նմանվեք ինձի, ինչպես ես նման եմ Քրիստոսին, ձեզ կանչող սուրբի պես դուք էլ սուրբ եղեք, դա էլ գրված է առաջի Պետրոս 15:16, ձեզ կանչող սուրբի պես դուք էլ սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքների մեջ, քանզի ինք ասեց, սուրբ եղեք, որտև ձեզ կանչող պեսան սուրբա, նա ամբարոյականին երկինք չի տանի, նա հոգևոր ամբարոյական ստախոստերին բամբասողներին երկինք չի տանի, եթե դու սուրբ լինեիր, ամբարոյական հարսնացուկ ընտրեիր, ասա ով սնոտի եղբայր, ոչ, ես աստատ չէին տրի, կգարշեի չէ, գնայի ծերեթելի այդ շարվազներից, ասի այ եսի լավի գնա, բերեմ իմ տունը, ուրեմն ես իրան նման էի, ամեն, դու լավ գիտեք, որ մեր Տերը սրբությունից սրբության սիրահարա սուրբերի թագավորն ա, ոնց կարա այդ ըտի կոգնազները համեմատական այսօրա աղանդավորների, համեմատական սուրբերը, ինչի՞ մար, որտեղ նրանք խաբար չեն, տեղյակ չեն սրբությունից, իրան գիտեն թե այդ ա կյանքը, բայց աստո ծառաները, աստո դուստրերը, որ գիտնալով այդ անառակի հագուստներն են ակնում, գիտնալով եղբայրներին դժողքի ճամփի մեջ են պահում, այն տկար եղբայրը չուզելով ընկնում ա մեղքերի մեջ, քարոզի չի քարոզելա մոռնում, մենակ իրանն ա վայելում պաշտամունքի ժամանակ, այ դրած դատաստանն ամենադաժանն ա լինելու, սրանք այլասերվածի մեգն են, սրանք Տիրոջ հոգին չունեն և Աստծո հետ բաժին չեն ունենա, Հիսուսն էլ դրած նման խուժաններին երկինք չի տանի, ամեն, և նրանց կողակիցը չի դառնա, արդեն նրանցից Սուրբ Հոգու մատանին ետավ եկալ է, և նրանց մատնելա պղծված դևերի ձեռ, ամեն, ով ուզում զանգի պատասխանը տամ, որ մեկ քույրը կզանգակ ասա, ես նեղացել եմ քո քարոզից, լավ ա էլ է որ նեղացել ես, դե գնա ապաշխարի, դատաստանի օրը գիշես, որին դրախտի դարպասի դեմը կողնես ու խինկյանքդ հիշես, որ որտեից դարձի եկար, գիշես, որ ես կոշտ քարոզը քե խելքի բերեց, ես ասում եմ այն, ինչ որ ինձ հոգին հայտնում ա, և ինչ որ խոստովանություններով լսում եմ, կապ չունի ով ա ասե, ես եմ ասում, ամեն, հոգու ծառացը, եթե սուտ եմ ասում, թո Աստված զարկի ինձ, բայց որ ճիշտ եմ ասում, ուրեմն դուք ապաշխարեք, եթե ոչ կզարկվեք վաղը, կամ մյուս օրը, ամեն, միևնույն ա, աշխարհը սիրողը հորը թշնամի ա, հառասխաղաղության ու սրբության մեկը Տերը չի տեսնի, որ մի եղբորը կողնեցնենք այդ անառակների կողքին, ասենք էսի սրբուհիներ են, կասեն հա, չկա, էդի հիմար եղբայր կլինի, անմիտ եղբայր կլինի, բայց այսօր խավարի դուստրը, լուսո դուստրից չտարբերվի, գնացեք տեսեք, ըտե կողնազները պարկեշտ են ապնում, թե անպարկեշտ,
Դե բերեք այդ ազատ եկեղեցիների քուրերի ստանեն կողնեցնեն նրանց կողքին։ Ոչ մի բանով չեն տարբերում։ Քսված, պրտված, սիլիկոնը սրսկած, հունքերը հանած, տատո արած, ասեք, շորերը լրի որտեղ նայում ես բաց։ Հենա նույնն են։ Նրանք հեթանոս պորնիկներ են, անառավներ, սրանք քրիստոնյա անառավներ են, սուրբ քրիստոնյա։ Անունը չի փրկի մեզ, կփրկի սուրբի գործերը։ Ամեն։ Այդ ինչի բոլորիս մար ամենա, վա, հիմի որ ես պատգամը լսեց խարիսմատները, լսեցին այդ ազատ եկեղեցիների, ասեն քովիվները, որոնց հաճելի է Բաբելոնի պորնիկի նման քուրերին վայելեն, Շուշանին մեր կասնեն, որ նրա գեղեցկության, մարմնի գեղեցկության փագենան, կասեն ես խելագարնով ասավից դրերը մեղքի տակ։ Ձեր գործերն ա դրե մեղքի տակ, ամեն։ Ասումա ծառը իր պտուղով ա ճանաչվում, պարզ ա։ Ուտում ենք պտուղը, տենում ենք ինչ ա։ Եվ բոլոր նամուսով քույրերն ու եղբայրները, բոլոր հոգով լեցուն քրիստոնյաները, կասեն ամեն ճիշտ ա, չի կարա պարկեշտ հոգով լեցուն քույրիկը այդ ձևի այլանդակ և այլասերված ախնի, ամեն, որ նայող են գնի մեղքերի մեջ։ Ուրեմն Տերը փառավորվի, որպես վերջնաբան, այս թեմաները շատ եմ խոսել, հավատը ինչքան չեմ ուզում խոսեմ, բայց ոգին խոսցնում ա, որովհետև օր-օրի աշխարհն ավելի ապականվում և օր-օրի աշխարհը մտնում ա եկեղեցի, ինչպես միթը ասեց, աշխարհն այնքան եկեղեցական ա դառել և եկեղեցին այնքան աշխարհիկ, որ սահմանագիծը չի երևում, պիղսն ու սուրբը չի տարբերվում, կամ մարդ կա եկեղեցի հագնում գալիս ա խոսքի օղանների մեջ կան էլի, պարկեշ նայում ես, զմայլվում ես, մեկ էլ օփ նկարում են, թե ինչ հագուստով ա փողոցը կամ տունը ման գալիս, չի կարելի ժողովուրդ, աստծո կամերան գիշեր ցերեկ մինչև սենյակումդ էլ քեզ նկարում ա, անգամ սենյակումդ առաքինի պարկի, ամեն, ինչ անում ես քո սենյակում, սենյակից դուրս, իմացի դու ուրիշի տան մեջ ես ապրում, ամեն, սենյակից դուրս կա տղատ է, կա կեսրար, կա տե հարս, կա թոր, եւ այսօր 6 տարեկան, 4 տարեկան երեխեն ամեն ինչ էլ հասկանում ա, ու դու որպիսի մեղքի մեջ չգցես այդ անձերին, քեզի փակի քրիստոնյային վայելուջ, թուլուլիկ, ոչ թափանցիկ շորերով, ամեն, եւ թոքո հանդերցի քղանցքը ոչ թե սանտիմետրով մինչև ծունկը ճեղսնելով հասցնես, մինչև կոճերը թող հասնի, երանելի ես, հասկանում եք, բերեք իրականից որպես վերջնաբան այս սրբության թեման ավարտեմ առաջի Հովանու 2:6 համարով, ինչ ասում, ան որ կսե Քրիստոսի մեջ ա բնակվում, այնպես թող քայլե, ինչպես Քրիստոսը, Քրիստոսը սենց ա քայլե, ժողովուրդ, ելերա կանացի պատմության, ելելա տղամարդու պատմության, ամեն, հիշեք Դավիթի Թամար աղջիկը, ասում ա կանացի պատմության կար վրեն, պատրեց, երբ այդ այլանդակ Ամնոնը չար գործնարավ, ամեն, տեսեք որ այդպես պարկեշտ հագացի հանդեպ Ամնոնը չար ցանկություն ունեցավ, բա որ լրիվ կիսամերկ լիներ իշկաներ, վերջ էլի եմ ասում, հագուստն էլ օգուտ չի տա, եթե քո սիրտը չար ա, բայց եթե դու հագուստ անգամ չունես վրետ պարկեշտ, ուրեմն քո սիրտը լրիվ ապականված և պղծված ա, ամեն, երբեք թո մեկը չասա, գիտես իմ սիրտը մաքուր ա, հագուստիս մի նայի, ժամացույցի սլակները, որ սխալ են աշխատում, ցույց ա տալիս, որ ժամացույցի ներսում մեխանիզմը թերի ա, կոտրված ա, չէ, ուրեմն արտաքին հագու կապը, արտաքին սլակները ինչպես ցույց են տալիս ժամացույցի անսարքությունը, արտաքին քո հագու կապն էլ ցույց ա տալիս քո ներսի ապականված վիճակը, ամեն, արտաքինը ներսից ա բխե, բերանից դուրս եկածը ներսից ա բխում, ամեն, սրտից ա դուրս ելնում, դրա համար որպես վերջնաբան եսի նաև ասում եմ այդ մկրտված սնոտի քույրերին ու եղբայրներին, որ իրենց խաբել են սնոտի ուսմունքով, ասում են դու մկրտված ես, ուրեմն Հովանու 6-րդ գլուխը ցույց ա տալիս հաղորդություն ընդունողների վիճակը, եւ այդ գլխի 53 համարից ընթերցեց ընդեղ գրված ա, որ անոնք այս հացը կուտեն եւ այս գինին կխմեն, կմնան իմ մեջ եւ ես կմնամ անոր մեջ, եւ նույն Հովանեսը առաջի Հովանու 2:6 ասում ա, ան որ կսե անոր մեջ կբնակվի,
Այնպես թող քայլե, խոսե ու գործե, այնպես ապրե, ինչպես Քրիստոսը։ Հիմի սիրելի աստծո ժողովուրդ, այս տաճարում մենք պատրաստում ենք այնպիսի հոգիներ, Սուրբ Հոգուներ շնչանքով, որ անորպես քայլեն, անորպես խոսեն, անորպես հագնվեն և անորպես գործեն, որտև նա ասել ա, որ իմ ծառան, մկրտված ծառան, ինձանից ավելի շատ գործեր պիտի անի, շատ մեռելներ հարուցանի, շատ սուրբ լինի, ամեն։ Ոչ թե իրանից սուրբ, այդ օրերով իրանից շատ օրեր սուրբ կյանք ապրի երկրի վրա, ավելի շատ մեռելներ կհարուցանի, ավելի շատ եկեղեցիներ կիմնի, Պողոսը միլիոնավոր մարդկանց փրկության առիթադար է, բայց Հիսուսը, որ հաշվարկենք, ընդամենը կա մի 100 հոգու, մի 12 հոգի, մի հատ էլ 72 հոգի, ամեն, որտեղ նա երկրի վրա գործել ընդամենը 3 տարի 6 ամիս, մենք երկրի վրա կարող ենք գործենք 60 տարի, ամեն, այս է նշանակում, որ իրանման պտի լինենք և իրենից շատ գործեր կատարենք, ամեն, որտև գործողը ոչ թե մարդ ոչնչությունն ա, այլ ոչ թե ես, հապա Քրիստոսը, որ մարդ կաղապարի մեջ կբնակվի, ամեն, ուրեմն, եթե Քրիստոսն ա բնակվում, նա չի աճի, որ ես կարճակնեմ, նա չի աճի, որ իմ ամոթալի տեղերը բացեմ, նա չի աճի, որ իմ բերանից սուտ լինի, նա չի աճի, որ ես կատաղեմ ու մարդ ծեծեմ, ամեն, ինչպես խնում վարպետ եմ եղել, ամեն, որ չէի նայի, եթե դու գակ ու նույնը տեստեք, հիմա, որ իմ ձայնը անգամ բարձրանում, այն օրել ասեցի, դա իմ խղճի վրենին ենց հա տանջում, ինչ որ ես հայոյ անքարազ լինեմ, ամեն, դե տեսեք եսօր աղանդավորների ու տաղանդավորների տարբերությունը, եթե ես նայում եմ մեկ կիսա մեր կնոջ, մի ակնթարթ, ասում եմ, այ Տեր ջան, ինձ շուտ չնկատեցի, չնայի, բայց ոչ թե սերը առաջանում, ապա գարշանք, բայց եղբայր կա, այս ես տախից վրից, ես ենց քսերոքսի ապարատի նման հլնում իշնում, հլնում իշնում, ասում է ես սուրբ եմ, այ քեզի բան, ասում է ուզում էին այլ տենի է տայլանդակնի շարերակ, է տայլանդակը կաղա վաղը, վապշե շոր չհակնի, քո նայելու նպատակը ասա, ներսը կրքերը երում ա, մի նայի հեռնից տենում ես, աչքից ակած գալիս ա, էլ ինչ ես նայում, դու էլ բարձր երկա, պիղծեր դժողք եք գնալու, ամեն, ուրեմն, եսի ես խոսում եմ սրտին, արտաքինից կարող ես ասեք խփնված ա, բայց ով որ սրտերին նայելով ա խոսում, կասա որ շատ ճշմարիտն ա, բերեք հիմա աղոթք անենք, ու այս նոր տաճարի բացումով, բերեք թո մեր տաճարները նոր սրբություն ակնեն, ով սուրբ ա էլ ավելի սրբանա, ով ամբիծա էլ ավելի ամբիծանա, երեսները փայլի արեգակի պես, նարեկացու ու տաթևացու պես, ամեն, որ մեզի տեսնողը Քրիստոս տեսնի, թե հագուստով, թե խոսելով, թե ներող սիրող հոգիով, թե համբերատարությամբ, թե անարգանքը սիրով տանելով, ես ա էլ է Քրիստոսը, ժողովուրդ խո եսին ինչ էլ է, ներերա, սիրելա, չար բան չի կամեցե, բոլորի համար բարեխոսելա, իրա հագուկապը ներսն ու դուրսը, սուրբ ա էլ է, եթե շնությունը թողել ենք, եթե գողությունը թողել ենք, եթե անառակությունը թողել ենք, բամբասանքը չենք կարող, կարող չէ թողենք, հենց սկսում ես բամբասել, մեկի չար բանը տարածել, հիմա թի սատանայի քսերոքսի ապարատ ես, քսերոքս արա բաժանի, քսերոքս արա բաժանի, լավը դու ինչ օգուտ ես ստանում, հարցիդ բացը տարածում ես, կամ կիսուրիդ բացը, դու Հիսուսի բացն ես տարածում, հարցդ մազոլներդ տրորելա, կեսուրդ մազոլներդ տրորելա, կամ կնոջդ բացն ես տարածում, քամի գործ մի արեք, կարում եք ծունկի արեք, լացեք, և հիշեցին նարեկացու են դեպքը, երբ եկան են սատկա սպանված աղավնու դեպքը, տեսաս կլնեք կինոն, երբ վիզը քաշեց աղավնի սատկա, դե ասին վերակենթանացրա, թե չէ տանում են կոյտյան, աղոտ կարավ և սատկաց աղավնին վերակենթանացավ, շվարած մնացին վանականները, դե ասավ գնանք այտյան, ասին չէ վարդապետ, դու մնա, մենք գնացինք, և են ամենաչարը նորից ետ եկավ, տեսնելով ինչ անում նարեկացին, ծունկ եկացին չեր աղոթում, թոսա լինի վերջնաբանը, ասում էր Տեր, մի պատժես իս խայթողներին, հապա նրանց թողություն ու ողորմություն արա, եսի լսում ա, որ իրա հմար աղոթում ա, ինք ուզում էր տաները սպաներ, և եկի նարեկացին իմացավ, և իմի ծունկի եկաց ասում ա, մի պաջի ինձ խայթողներին և սպանել պապագողներին, հապա ողորմ է ու ները անոնց, ու ինչ ասավ, ասես դու աղոթում ես քո թշնամիների համար,
Ասավ, այո, բարերարների համար բարին կամենալը, դա բնության օրենքն է, բոլոր էթիկան են, բայց թշնամիների համար բարին կամենալը ու գործնական գործնադրելը, դա աստվածային պարգև է, ամեն, դե հիմա ելեք աղոթենք, որ աստված այդ աստվածային պարգևը տա մեզի, ինձ մեզի հալածողների հանդեպ ինչ որ այա, այդքան ասերը ձեր Փրչի հանդեպ, ինձ ասավ քո հալածող հորը, այս տախտակով գլոխդ բացող հորը, այս դառնություն պատճառող հորդ, ինչքան որ սիրում ես, ասա սիրում ես, ասի չի, ասավ դու ինձ չես սիրում, իրոք այդ ժամանակ ո՞նց սիրեմ, տախտակը գանգիս տվե, ճարթեմ ինգը տեղ, գացերեմ սառնամանիքից էլ փախերեմ, տափերեմ քարանձավները, որ չսպանամ, ինչև տենանք ինչալում, այդ պարագային ասում ես, սիրում ես դրան, Եթե սիրելու բան է, բայց երբ հասկացա, որ Տերն արաման տվե, որ անարժանիս թաղի, անարժանիս խաչի, այն հնից ազատի, այն ժամանակ, այ հիմա, իրոք որ ասեմ, չեմ սիրում ստախոսեմ, ասում եմ ինչ ոսկրի չեմ ունեցե, Տեր ջան դրան ապաշխարությամբ է, դարձեր է, բայց հենց կեղծ է, չարությունը թողել է, բայց որ Տերը մի հատ թողի ինքը նույն վիշապ բնությունն ունի ես ուզում եմ որ իրա վիշապ բնությունը խաչվի ամեն ուրեմն սիրելի աստծո ժողովուրդ այս տաճարում կխաչվի մեր բոլորի վիշապ բնությունները ամեն կսատկի ու կոչնչանա եւ ըստ էից բնությունները խաչող եւ անարգանքի մեջ քրիստոնյաների եսը թաղող միսիոներներ կծնվեն մի խոսքով թաղմեան բյուրոյի վարիչներ ամեն ով կուզա թո այցելե այս տաճար, որ դառնա է զոր անոթը, հին մարդը թաղող, հոգևոր իրականից թաղման բյուրոյի վարիչ, ամեն, փառավորվի Տերը, աղոթենք, սկանչելի ու պաշտերի Տեր, անունդ փառավորվի, անունդ մեծարվի ով հզոր աստված, Շնորհակալ եմ այս օրհնության զորության համար, շնորհակալ եմ այս հզոր պաշտամունքի համար, շնորհակալ եմ այս տաճարի նավակատիքի համար, որ այսպիսի սուրբ եկեղեցիներ ամենուրեք բացում ես Տեր, հիմա խնդրում եմ քեզանից այս տաճարում Տեր, բոլոր անդամագրված սուրբերը օրորի թող թաղվեն, օրորի հին մարդն իր գործերով հանեն, հագնեն քեզի Քրիստոս, ու քեզի պես քայլեն, խոսեն ու գործեն, ու քո սիրո օրենքը ի կատարածեն, խնդրում եմ քեզանից, օրորի սրբությունը կատարելա գործի աստովախովը սքանչելի Տեր, օրորի զորանանք, օրորի սրբանանք, օրորի սրբությունը կատարելա գործենք աստովախովը, Եվ այստեղ եկածները սրբանան, ծնվեն մեծանան, հին մարդ իրենց վրայից հանեն, հագնեն քեզի ու գնան աշխարի մեջ, սրբությամբ և անարատությամբ, հրաշքներ, բժշկություններ կատարելով ավետարանդ քարոզեն։ Փառք քեզի Հիսուս, շնորհակալ ենք քեզանից այս պաշտամունքի համար, փառավորվիր ու մեծարվիր հայրավիտենության, որդուդ Հիսուսի անունով, ամեն։